Հսկողական 158 զեկուցել Արցախի փողոցի 4-րդ նրբանցքի 4-րդ կարգի վթարային շենքերի բնակիչների վերաբնակեցման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, Արցախի 4-րդ փողոցի 4-րդ նրբանցքի 4-րդ կարգի վթարային շենքերի բնակիչների վերաբնակեցման նպատակով ուրբաթ օրը վերջնական տվյալները ստացվել ակադաստրից եւ ինչպես նաեւ անձնագրային բաժնից, ինչի նպատակով այսօր նույնպես հանդիպում ունենք լիազոր մարմնի ներկայացուցիչի հետ, որոշակի հարցեր կա պարզաբանելու, ավականու որոշման նախագիծ արդեն նախապատրաստված է, վերջնական մակրումներ անելուց հետո հարցնորից կներկայացվի ավականու քննարկմանը։ Շնորհակալ եմ, իսկ բնակիչների հետ ընդհանուր տրամաբանության շուրջ, նվազագույնը գոնե ընդհանուր տրամաբանության շուրջ համաձայնություն ունենք։ 90%-ի մասով ունենք համաձայնություն, մի 10%-ը կառուցվածքի եւ այլ հարցերի հետ համաձայն չեն։ Այս վերաբնակեցման պրոցեսը որ սկսենք, ինձ թվում է վերջինս նույնպես կհամաձայնվեն։ Եկեք հլը մի քիչ բարձրաձայնենք, էլի ինչի մասին է խոսքը։ Խոսքը գնում է 4-րդ կարգի վթարային շենքերի մասին, որոնք որ այնպես փլուզման եզրին են գտնվում, եւ մենք ինչ ենք առաջարկում, ասենք միջինում, ասենք միջին սենյակի քառակուսի մետրը ի՞նչ է։ Մենք օրինակ 15 քառակուսի սենյակ զբաղեցնող բնակարանի բնակչին առաջարկում ենք 35 քառակուսի անոս բնակարանի գնման վկայագիր, որով ինքը իրավունք ունի Հայաստանի Հանրապետության ցանկացած տարածքում գնել բնակարան, ինչպես նաև վերջինս առաջարկել ենք, եթե դուք չեք կարա գտնել բնակարան, մենք ձեզ կօժանդակ ենք այդ հարցում։ Օրինակ 20-22 քառակուսիանոց բնակարանի բնակչին առաջարկում ենք 45 քառակուսիանոց բնակարանի գնման վկայագիր, որով ինքը նույնպես կարա բնակարան գնի Հայաստանի Հանրապետության տարածքում։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, կարծում եմ ավելին, քան բավարար առաջարկ ենք անում բնակիչներին։